Հասարակության ձայնը մեր եթերում, հարթակ։ Բարի օր, եթերում հասարակական կարծիքի ուսումնասիրման կենտրոնի հարթակ հաղորդաշարն է։ Այսօր մենք շարունակելու ենք ներկայացնել մեր երկրի գրավիչ ոլորտները։ Այսօր անդրադառնալու ենք Հայաստանի բրենդին։ Ինչ գիտի աշխարհը մեր մասին եւ ինչպես ենք կարողանում ներկայացնել մեր երկիրը։ Այսօրվա իմ հյուրը օտարազգի է, սակայն նա հենց Հայաստանն է ընտրել ապրելու համար։ Ավելին, նրա բիզնեսի բնույթը հենց Հայաստանի բրենդը վաճառելն է։ Զարմանալի պատմություն, թե ինչպես է երկիր վաճառելը ինովացիայի շնորհիվ դառնում բիզնես ուղղություն։ Մեծ Բարթասյանն է քիչ անց իմ հյուրը լինելու։ Նա Global Business Development and Partnership Volo and Volo Mobile ընկերության տնօրենն է։ Իսկ մինչև այդ առաջարկում եմ լսել մեր քաղաքացիների կարծիքը մեր գիտական ներուժի մասին։ Արդյոք մեր ժամանակների գիտնականները արժանի մրցակից են աշխարհի համար։ Գիտնականները միշտ մրցունակ են եղել, հիմա էլ են։ Պրոստը երկիրը որ գիտական համարում պետք չի, այդ երկիրը ապագա չունի։ Որ ինստիտուտները սաղ փակեցին, իրանք ասում են կոֆե խմող են սրանք։ Ռադիոֆիզիկայի ինստիտուտը որ գալավնո էր սովետով, վերացրեցին, հիմա ստանդարտները վեգալը պեչատ են խփում։ Մարդկանց կողմից չկա առաջինը, որ համարում են որ գիտնական իրանց պետք չի։ Այդ նույնն անում է պետությունը։ Արդեն մրցունակ են, որովհետև հայերը դեռ շուտվանց իրանց խելքով ունակություններով միշտ աշկ են ընկել։ Ֆինանսավորումը եթե ավելի մեծ լինի, աշխարհի բոլոր գիտնականները հետ կարող են մրցել։ Կարողանում են մրցել։ Եթե չկարողանան մրցել, արտասահմանի չէին հրավիրի մեր լավ գիտնականներին այնտեղ։ Ուղղակի պետք է աջակցեն մեր գիտնականներին ստեղ, որ ստեղ կարողանան աշխատել։ Աստրոնոմիայում բանում այդ բնագավառներում իհարկե լավ էլ մրցունակ։ Մաթեմատիկներն են մեր բավականին լավ, ֆիզիկները բազա չունենալու պատճառով իրանք չեն կարողանում իրենց գիտելիքները ներդնել պետական հովանավորությունը, պետք գիտությանը, որը հիմա չկա։ Եթե մեր գիտնականները պետության հովանավորության տակ կլինեն, մրցունակ կլինեն, որովհետև արտասահմանում խիստ մրցունակ են։ Բայց դե ցավոք սրտի կոնկրետ եթե համալսարանի մասին խոսենք, որը պետք է լինի գիտական ուսուցողական հիմնարկ, ինքը մենակ ուսուցողական հիմնարկ է։ Այսինքն այդ մոտիվացիան գիտության չկա։ Պետք է նայել գիտնականները ինչքան են տպվում լուրջ ամսագրերում։ Մենակ անունով չի կամ ակադեմիկոսով չի։ Այստեղ գիտական աշխատանքը չի գնահատվում։ Շարունակվում է հարթակ հաղորդաշարը եւ այս պահին տաղավարում իմ հյուրն է հասարակական կարծիքի ուսումնասիրման կենտրոնի փորձագետ Անահիտ Դավթյանը։ Ողջույն Անահիտ։ Ողջույն։ Անահիտ, արդյոք Հայաստանում կան նպաստավոր պայմաններ ներդրումներ կատարելու համար։ Հայաստանում տեղեկատվական եւ հեռահաղորդակցության տեխնոլոգիաների խոշոր ընկերությունների եւ կազմակերպությունների համար նպաստավոր ու շահավետ ներդրումային պայմաններ են ապահովում մրցակցային բարձր առավելություններ ունեցող տեխնիկական աշխատուժի մասնագետները։ Հաշվարկվել է, որ այս մրցունակ մասնագետները տարեկան մինչև 48,000 ԱՄՆ դոլարի արտադրողականություն են ապահովում իրենց ընկերությունների համար։ Ոլորտում մեր մրցունակ մասնագետների հիմնական մասնագիտացումներն են ներկառուցված ծրագրային ապահովման մշակումը եւ կիսահաղորդիչների նախագծումը, ծրագրային ապահովման պատվերները եւ արտապատվիրումը, ֆինանսական ծրագրերի մշակումը, մուլտիմեդիայի նախագծումը, վեբ ծրագրավորումը եւ այլն։ Այս առումով Հայաստանը մեծ մրցակցային հնարավորություններ է ստեղծում։ Հայաստանը լուրջ նվաճումներով առանձնանում է հատկապես կիսահաղորդիչների նախագծման ծրագրերի եւ դրանց հարակից մտավոր սեփականության օբյեկտների ստեղծման բնագավառում։ Անայդ իսկ ինչպիսին է Հայաստանի ծրագրային ապահովման եւ ծառայությունների ոլորտը։ Ըստ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տվյալների Հայաստանի ծրագրային ապահովման եւ ծառայությունների ոլորտը բավականին երիտասարդ է։ Ընկերությունների մեծ մասը ավելի քան 82%-ը հիմնադրվել են 2000-ից 2015 թվականների ընթացքում։ Վերջին 13 տարիների ընթացքում ոլորտում գրանցվել է թե տեղական նորաստեղծ ձեռնարկությունների, թե արտասահմանյան մասնաճյուղերի թվի կտրուկ աճ, եւ պետք է ասեմ, որ Համաշխարհային բանկի 2015 թվականի Doing Business դասակարգման վարկանիշային աղյուսակում բիզնես վարելու դյուրինությունը ցուցանիշ Հայաստանը զբաղեցրել է 45-րդ տեղը 185-ի միջից, իսկ բիզնեսի հիմնադրամ ցուցանիշում 4-րդ տեղը։ Ըստ նույն աղբյուրի Հայաստանում առավել դյուրին է դարձել բիզնեսի հիմնադրումը հետգրանցումային ընթացակարգերի պարզեցման եւ ընկերության հիմնադրման համար վճարների վերացման շնորհիվ։ Անայդ իսկ հետաքրքիր է, կան արդյոք խնդիրներ միջազգային շուկա մուտք գործելու հետ կապված, չէ՞ որ սա նույնպես շատ մեծ խնդիր է։ Միջազգային շուկա մուտք գործելու հետ կապված խնդիրներ կան։ Հարցված կազմակերպությունների մոտ 20%
տոկոսը տվել է նման պատասխան։ Ինչպես նշել են հարցման մասնակիցները, այս խնդրի հիմքում ընկած է այն հանգամանքը, որ բազմաթիվ միջազգային գործընկերներ տեղյակ չեն Հայաստանի մասին կամ պարզապես չեն վստահում ցածր կամ միջին եկամուտ ունեցող երկրի ներկայացուցիչներին։ Հարկ է նշել, որ հարցված ընկերությունների մոտ 6%-ի կողմից որպես խնդրեմ նշվել է անհստակ հարկային օրենսդրությունը, մինչդեռ օրենսդրության վերաբերյալ հարցազրույցավարը հարց չի տվել։ Հատկանշական է, որ 2015 թվականին հետազոտությանը մասնակցած ընկերություններից ընդամենը 1.1%-ն է նշել արտադրական կարողությունների ցածր մակարդակի հետ կապված խնդիրների մասին, իսկ գրեթե 13.79%-ը բիզնեսի զարգացման խոչընդոտների շարքում նշել են շուկայի հագեցվածությունը եւ պետության կողմից ոչ հավասար վերաբերմունքը։ Դե ինչ Անահիտ, շնորհակալ ենք այս տվյալները մեզ տրամադրելու համար։ Իսկ հանրային ռադիո եթերում շարունակվում է հասարակական կարծիքի ուսումնասիրման կենտրոնի հարթակ հաղորդաշարը։ Այս պայն իմ հյուրը Global Business Development and Partnership Volo and Volo Mobile ընկերության տնօրեն Մետ Բարտելսյանն է։ Բարի օր, Մետ։ Բարի օր։ Առաջին հերթին ուզում եմ մեր ռադիոլսողներին ասել, որ իմ հյուրը Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի է, սակայն այսօր նրա հետ զրուցելու ենք հայերեն։ Նա հրաշալի խոսում է հայերեն։ Մետ, խնդրում եմ մի փոքր պատմիր քո մասին։ Ինչու ես ընտրել Հայաստանում բնակվելը։ Այդ շատ բարդ բան է, որտեվ ազնիվ ասած, որ ինքնիվ ես բանը Լեհաստանում հանդիպեցինք, ինքս տեղացի է, եւ մենք ամբողջ շարժում իրար հետ պատտվել ենք եւ ապրել ենք, մենք ապրել ենք բանը Նյու Յորքում, հետո Սիդնեյում, Սինգապուր, Շանհայ, եւ մենք քրիստոնեական հավատ ունենք եւ Շանհայում մենք զգում ենք, որ Հիսուս մեզ հետ հոսել է, ասաց, ուզում որ դուք հետ եք գնում Հայաստանում օգնել։ Եվ թողեցին իմ աշխատանքը գովազդի բիզնեսից, Այո։ Եվ հետ ենք եկել 12 տարի առաջ եւ չիմացել ենք ինչ պետք է անենք եւ սկսել եմ հորտավական կազմակերպությունի հետ, սկսել եմ հորտավական կազմակերպություն, բայց այդ ժամանակ ոչ մեկը փող չի դրել հորտավությունվա համար, Այո։ Ամբանա։ Դեռ նոր էր Լրիվ նոր էր։ Սկսել եմ հորտավական բիզնեսը, բայց անհաջող էր, առաջին 2 տարի։ Լրիվ հավատքով ապրել ենք եւ փող չունենք, բայց ուրախ ենք եւ այդ ժամանակ ելեմ դարձավ ավետարանչական հովիվ, ես եկեղեցի ունեմ, միջազգային եկեղեցի, որ անգլիացիների համար բոլոր գնում են եւ կամաց այդ բիզնես սկսել է։ Արդեն 3 տարի առաջ ես եւ Volo իրար գտել ենք, շատ հետաքրքիր ձևով եւ այդ ժամանակ մենք 24 հոգի ենք, հիմա 150-ից ավել ենք։ Մենք այդ ժամանակ մի օֆիս ունեցել ենք, մի հողոնոց, մեր օֆիսները կոչվում են հողոնոցներ։ Հիմա մենք 6 հատ ունենք, 3 հատ Հայաստանում, 3 հատ Ուկրաինում, այս ամառը բացում ենք էլ Վիետնամում։ Վոլոյի մասին դեռ կխոսենք, Մետ, հիմա ուզում եմ հետևյալ հարցը քեզ տալ։ Քանի տարի արդեն Հայաստանում ես եւ բնականաբար ասացիր, որ գործ չկար, չէիր կարողանում փող աշխատել, ինչ դժվարություններ ես հաղթահարել այս ընթացքում Հայաստանում եւ հեշտ էր արդյոք այդ դժվարությունից հետո ստեղծել բիզնեսը։ Հավատը կար, որ կլինի ամեն ինչ լավ։ Դժվարը մենք քրիզիս ունեցել ենք եւ իմ կարծիքով դեռ ունենք հավատքից։ Այդ առումով որ մարդիկ չեն հավատում, որ ստեղ ապագա կա։ Այդ սկզբնական տարիներում ասված մեզ որքել է ստեղ։ Մենք իրար ուժով ստեղ էինք, բայց շատ հեշտ էր, որտեվ փոցի վրա ոչ մի ժպտող տեմպ չկար, այդ գազ չկար, դժվար տարիներ էին։ Եվ անընդհատ ասել եմ ինձ ավելի լավ կյանք եմ ապրել ուրիշ տեղ, ավելի մեծ քաղաքներում, ավելի մեծ կարիեր ունեցել եմ, ինչու ստեղ մնում, ինչ կա ինձ համար ստեղ։ Բայց ասված մեզ համբերություն տվեց, եւ ես հիմա որ 12 տարի ստեղ եմ, ես ուրիշ ապագա եմ տեսնում ես երկրի համար եւ բոլորիս համար ստեղ, եւ ես իրոք ուրիշ Հայաստան եմ տեսնում, որ կարող լինի, հավատում եմ դրան։ Մեծ, դու շատ ես եղել աշխարհի տարբեր երկրներում, Հայաստանի մասին ինչ գիտի, եւ կարող ես արդեն այսքան տարիներից հետո ասել, որն է Հայաստանի թույլ կողմը եւ որն է ուժեղ կողմը, ով պետք է զբաղվի այդ թույլը ուժեղացնելու Հայաստանը դրսին ներկայացնելու գործով։ Դուրսում բացի մինչև Քիմ Քարդաշյան եկել է, ոչ մեկը բացի լոսացիները Հայաստանի մասին ոչ ման չեն հասկացել կան չեն լսել, որ գինես առաջին անգամ հանդիպել եմ Վարշավայում, ինքից մոտացել է, սիրուն, մեծ աչքերով հայուհի, նոր Բեյրութից ծովից եկել, որտեղ ինքը հայաստանցի է, բայց ինքը Բեյրութում սովորել է, եւ շատ սև էր, եւ ինձ մոտացել ասեց, ես Հայաստանից եմ, ասել եմ, վաու, Հայաստան,
Հարավային Ամերիկայում որտեղ է Հայաստանը։ Դուք էլ չգիտեիք Ես էլ այսինքն։ չգիտեի։ Եվ մարդիկ չգիտեն։ Եվ այդ մեզ համար բիզնեսի առումով շատ մեծ խնդիր է ստեղծում, որտեվ չեն լսել Հայաստանի մասին, բայց Ալբանիա իմասին լսել են եւ շատ են հանվում Ալբանիան եւ Հայաստանի հետ, որ ես փորձում օրինակ շատ բարձրագույն տեխնոլոգիական արժեքները վաճառել դուրսում, բայց մարդիկ մտածում են, որ ես Ալբանիայից եմ գալիս։ Իրենց գլուխի մեջ մտածում են, որ ես գնում եմ ամենօր էշով գործի։ Եվ բանա հնարավոր չի, որ ես էշով կարող եմ իրենց շատ բարձրագույն X վաճառել։ Այդ ոչ մի նկար չունենալու մեզ համար մեծ խնդիր է ստեղծում։ Փաստորեն դու տեսար, որ Հայաստանի մասին ոչ ոք ոչինչ չգիտի։ Ինչպես մտածեցիր, ինչպես առաջացավ այդ գաղափարը վաճառել երկիրը, այսինքն բոլորին ներկայացնել Հայաստանը, եւ արդյոք հիմա ինչով է Հայաստանը գրավում օտարերկրացիներին, ինչն է նրանց ամենից շատ այստեղ հետաքրքրում։ Այս շատ կարևոր հարց է, որտեվ ես սկսել եմ Volvo-ի հետ, Volvo IT service-ները վաճառում, outsourcing ենք վաճառում, շատ բարձրագույն outsourcing ենք անում, բայց outsourcing ենք վաճառում։ Այո։ Soft ենք ստեղծում։ Եվ աշխարհում այդքան մեծ պահանջ կան ծրագրավորողների համար, որ մտածեն, ինչքան հեշտ գործ կլինի։ 6 ամիս հետո ոչ մի բան չեմ վաճառեցի եւ ամեն օր այս զևի քննարկություն ունեցել եմ հաջորդների հետ։ Բարև ձեզ, ես Մետն եմ, Volvo-ից եմ, մենք ամենաբարձրագույն soft ծրագրողներից մեկն ենք, մենք Հայաստանից ենք։ Որտեղից եք։ Հայաստանից։ Ալբանիա։ Չէ, մենք Հայաստանից ենք։ Ռոմանիա։ Չէ, Հայաստանից ենք։ Եվ որ նկար չունեին, ինձ հետ չեն ուժում շփվել։ Այդ դեպքում շուկայից պահանջի եկել Հայաստանի համար նկար ստեղծել։ Եվ որ սկսել ենք ոչ մեր գազམ་ակերպություն վաճառել, բայց Հայաստան վաճառել, մեր ամբողջ ապակա փոխվել է։ Այսինքն դուք հասկացաք, որ պետք է առաջերտին երկիրը վաճառել, որից հետո անցնել մնացածին։ Ճիշտ է։ Եվ ստացվեց։ Միանգամից սկսել ստացվել եւ մենք գնացել ենք 3 տարվա ընթացքում 24 հոգուց 150 հոգի եւ այս տարի ելի մի 300 հոգի ավելացնում ենք։ Եւ իմ հարցի մյուս մասը, հիմա ինչ կարող եք ասել։ Ինչով է Հայաստանը հետաքրքրում օտարերկրացիներին։ Մեր մտածելու կերպ։ Մենք պիտի ասենք, մենք փոքր Իսրայելից ենք։ Իսրայելի բես երկիր ենք։ Եվ Հայաստանը սովետի ժամանակ նույն ձևի բանը արել։ Մենք 1.5% ամբողջ սովետի բնակչությամբ էինք, բայց 30% ամբողջ սովետի նորությունները, նորարարությունները, այդ տեխնոլոգիա պես մենք ենք ստեղծել։ Ֆանտաստիկ բան, մենք առաջին ատոմ բոմբ ենք ստեղծել, ստեղ հայերով։ Մենք առաջին սուպերկոմպյուտեր ենք ստեղծել, մենք առաջին միկրոչիպ ենք ստեղծել։ Սաղ միկրոէլեկտրոնիկ, որ գնացել են submarine-ների մեջ, submarine ինչա, բանը նավը որ Սուզանավ եւ բանը սաղ բան սպուտնիկները մեր միկրոէլեկտրոնիկով էին։ Ոչ մեկը չգիտի, որտեվ այդ ժամանակ սաղ փակ էր, ոչ մեկը չէ կարող սուսպուսել։ Որ դա հայերի մենաշնորհն է։ Սովետները չէին ուզում, որ ուրիշները իմացել են, որ սաղ Հայաստանից եկել, պետք է սաղ Ռուսաստանից գար, բայց դենց չի։ Սուգահեր էլ երևի Ռուսաստանից եկել է, բայց առաջին հերթով Հայաստանից եկել։ Եվ մենք Սովետի Silicon Valley էինք։ Սիլիկոնային դաշտով է։ Այո, որ հիմա բամում եմ անցանոթների համար, որ Հայաստան այս կարգի մարդիկ ունենք եւ ֆոկուս են դալիս մաթեմատիկի վրա, շատ կարևոր բան է։ Ես բրենդի մասնակիցն եմ, իմ մասնակցությունը։ Եվ branding-ի մեջ դու պետք է մի բան ունենաս քեզ մասին, որ բոլոր հիշում են։ Եթե դու փորձում ես բոլորին հիշեցնել, որ ես 3-4 տարբեր անկյուն ունեմ, բոլոր մոռանում են, բայց որ դու մի անկյուն ունես, բոլորը կհիշեն։ Գերմանացիների մասին ասում եք, որ նրանք ինժեներներ են։ Իտալիացիները ասում են, որ նրանք դիզայներներ են։ Հայերը մաթեմատիկոսներ են։ Եվ այս օրվրդությամբ ամբողջ աշխարհում ուզում է մաթեմատիկոսները։ Մեծ ես առաջարկում եմ հիմա մի փոքր դադար տանք, լսենք իմ գործընկերոջ պատրաստած ռեպորտաժը եւ լսենք մի պատմություն, թե որքանով է գրավիչ Հայաստանը գիտության առումով։ Մի պետություն, որտեղ գիտությունը զարգացած չէ, չի կարող զարգանալ նաև տնտեսությունը, ասում է Վիկտոր Համբարձումյանի անվան բյուրականի աստղադիտարանի տնօրեն Արեգ Միքայելյանը։ Նա հավելում է, որ այդ առումով Հայաստանը բացառություն է, որտեղ մեծ դերակատարում ունեն Սովետական միության դպրոցն ու կադրերը։ Հիմա քրիտիկական պահ է, պետք է չկորցնենք, փորձենք զարգացնել եւ նոր երիտասարդներին, եթե մենք նույնպես պատրաստենք մեզ հերթափոխ, ապա դա շարունակական կլինի, այլապես կկտրվի, կընդհատվի։ Եվ այս վիճակը արդեն տարիներ շարունակ կա։
Հայաստանը օբյեկտիվորեն պետք է ասեմ, որ այո, գիտության մեջ որոշ չափով դիրքերը զիջել է, հասկանալի process-ներ են տեղի ունենում, տնտեսական ճգնաժամ եղավ տարիներ շարունակ, հասարակարգը փոխվեց եւ այլն, բայց միևնույն է այսօր էլ չեք գտնի Հայաստանի նման փոքր պետություն, որ այսպիսի մակարդակի գիտություն ունենա։ Դա նույնիսկ ռազմավարական հարց է, որ գիտությանը լուրջ վերաբերեն, որովհետեւ ապագայում միևնույնն է գալու են դրան, բոլորն հասկանալու են, բայց արդեն ուշ կլինի, եթե բաց թողեն պահը։ Արեգ Միքայելյանը կարևոր է համարում գիտական туриզմի զարգացումը, դա գիտական այցելավայրերի այցելությունն է։ Դրանք են պատմական հնավայրերը գիտական բնույթի, ինչպես օրինակ Զորաց քարերն, Մեծ ամորը եւ այլն։ Միջնադարյան համալսարանները, ժամանակակից գիտական հաստատությունները, որտեղ որ կան ցուցադրելու որևէ բան, ասենք Յուրաքանի աստղայտան ամենավառ օրինակներից մեկն է, եւ կան նաեւ թանգարաններ, գիտության հետ առնչվող։ Հայաստանը բավական հարուստ է այս ամենով։ Մենք նույնիսկ քարտեզ ենք պատրաստել, որը կոչվում է Հայաստանը գիտության երկիր, եւ այնտեղ ներկայացված են բոլոր վայրերը, որտեղ առաջարկում ենք, որ կարող են տուրիստներ այցելել, տուրիստական ընկերությունները ներգրավել իրենց փաթեթների մեջ։ Ցավոք դա շատ վատ է եղել մինչև հիմա եւ դեռևս ուշադրություն չեն դարձնում, նույնիսկ ինչ որտեղ սա ավելի մեծ բան է, քան ասենք մեր ունեցած եկեղեցիները, որտեղ պատկերացրեք Հայաստան այցելող տուրիստը քրիստոնյա չէ, եւ միանգամից արդեն ընկնում է եկեղեցիներ տանելու շանսը։ Վիկտոր Համբարձումյանի անվամբ Յուրականի աստղադիտարանի տնօրենը ներկայացնում է գիտական туриզմի զարգացման համար անհրաժեշտ քայլերը։ Նախ հասանելի դարձնել այս տեղեկատվությունը բոլորին, տուրիստական ընկերություններին, ինչ կա նայելու, ինչ կա այցելելու, պետք է դա լավ իմանան։ Երկրորդ, այդ վայրերում պետք է կազմակերպել լավ ներկայացնելու, ընդունելու ձևերը։ Գիտական հիմնարկ, որ երբեք չի ընդունել տուրիստներ, ասենք թե, բարձ է, որ այնտեղ չկա այդ լավ կազմակերպված այդ երևույթը։ Դրա համար պետք է այնտեղ էլ աշխատանքներ կատարել։ Ընդհանուր խնդիրներ կան իհարկե, որ տուրիստներին պետք է ընդհանրապես արտասահմանից գրավել բերել, ոչ թե սպասել թե ինչ տուրիստներ կգան եւ այստեղ Հայաստանում նոր փորձել կազմակերպել ներգնա туриզմ։ Լավ գովազդել Հայաստանը դրսում եւ պետք է մարդիկ իմանան, որ այսպիսի երկիր կա, այսպիսի արժեքներ ունի եւ ինչի համար արժի գալ Հայաստան։ Շարունակվում է հարթակ հաղորդաշարը եւ ես զրուցում եմ Global Business Development and Partnership Volo and Volo Mobile ընկերության տնօրեն Մեթ Բարտելսյանի հետ։ Մեթ, ինչ ես կարծում, ինչ դերակատարում ունի մեր վերաբերմունքը մեր երկրի հանդեպ, այսինքն հայրիս վերաբերմունքը։ Մենք ավելի շուտ հեռանում ենք մեր երկրից, լավ հնարավորություններ գտնելու ակնկալիքով։ Դու քո օրինակով ապացուցում ես, որ Հայաստանը հնարավորությունների երկիր է։ Այ ինչ կասես այս մասին։ Մենք ֆանտաստիկ հնարավորություն ունենք, որտեղ մենք շատ քիչ փող ենք դնում ցանկացած ոլորտում դպրոցների համար օրինակ, բայց դեր մենք կրթության համար, բայց մենք դեր շատ ֆանտաստիկ ուսանողներ եւ դպրոցական ավարտածներ ունենք։ Այդ մնումը մեր գենետիկի մեջ ասված տարբեր ժողովուրդները, տարբեր նվերները դվել, ինքը մեզ շատ ջարպիկ ուրիխները դվել եւ մերոնսները ցանկացած փոքր հայ է 4 տարեկան, 5 տարեկան, 10 տարեկան, 15 տարեկան դառնումը գարկին ուսանող, որ ուրիշ երկինում այդ ձևով չի։ Եվ նմանվան մաթեմատիկի ուսանողները։ Եվ այդ առումով մենք դեր լուրջ հնարավորություն ունենք։ Մեր խնդիրը որ մի քանի կողմից է, բայց մի կողմից է, որ ցոնորները դեռ չգիտեն կամ չեն հասկանում, չեն գիտակցում դեռ, որ իմ դուստր կամ որդի, որ գնում է համասարան պիտի պարտադիր շեշտը ֆոկուս դնի տեխնոլոգիի մեջ մտնել։ Դա չի որ ինքը պիտի ծրագրավորային գործ մտնել։ Ինքը կարող է մարկետոլոգ դառնալ, ինքը կարող է լեզվաբան դառնալ եւ գնա որպես project manager աշխատել, բայց բոլորս մոտ գնա բանկ կամ գնա ռավաբան դառնալ, որ լրիվ absurd բանը գործ չկա կամ եթե գործ կա շատ քիչ փոն դալես մեզ մոտ սկսում են 150 ով մոտ եւ շատ հեշտ է որ մարդիկ որ 4-5 տարի հետո 500 ավել են ստանում եւ այդ ֆանտաստիկ փող է Հայաստանի համար եւ այդ պահանջը չի վերջացնում այդ պահանջը անընդհատ այդ պահանջարկը կա վստահ եմ որ Volo ընկերություն մի 4 տարի հետո մի 5000 հոգի կունենա բայց այդ 5000 հոգի չի լինի Հայաստանում որովհետեւ մենք մարդիկ չունենք մենք կաճացնենք մինչև երևի 4-500 հոգի, բայց մենք լուրջ հանդիպում ունենք մարդկանց ռեսուրսների հետ, որտեղ մարդիկ չկան։ Եվ մենք
որ իհարկե դուրս ենք նայում, հողնոցներ ենք բացում դուրսում, բայց զուգահեռ մենք շատ մեծ փող եւ ժամանակ ենք տալիս եւ ուրիշ հայ IT կազմակերպությունները էլ նույն բանն են անում, որ ուժեղացնում ենք մեր համալսարանները եւ ուժեղացնում ենք մեր դպրոցները, որտեվ իրոք անverջ գործ կա։ Ստացվում է, որ մենք հաճախ չենք գնահատում այնինչ ունենք։ Մենք չգիտենք ինչ ուժ ունենք, ինչ երիտասարդություն ենք, մեր բնությունը, մշակույթը, մարդկանց վերաբերմունքը մեկը մյուսի նկատմամբ։ Նաեւ մեր կյանքում տեղի ունեցող լավ երևույթներին երբեմն ուշադրություն չենք դարձնում։ Այ օտարները դա տեսնում են ավելի շատ, քան մենք։ Իհարկե, այդ մեն հայկական հանդիպ չի։ Այդ մարդկային հանդիպը, որ մենք ինչ որ ունենք չենք գնահատում։ Եվ օտարները որ գալիս են, չեն ուզում գնան։ Մենք որ Հայաստան ենք վաճառում, որ մեր հաջորդները բերում ենք ստեղ, այդ ավելի շատ մեզ կպցնում է մեր հաջորդների հետ, որտեվ մենք բերում ենք գինի դաշների մեջ եւ գինի ենք խմում իրար հետ։ Մենք գնում ենք ֆանտաստիկ ռեստորաններ ունենք Երևանում հիմա։ Մենք անհատ գնում ենք ուտելու եւ ասում են վաու, անսպասելի լուրջ atmosphere կա Երևանում։ Մենք գնում ենք քաղաքից դուրս եւ extreme hiking, mountain biking ենք անում եւ զարմանում վերսեպի բան կա Հայաստանում։ So մենք շատ ունենք ստեղ կյանքը ապահովը, կյանքը սիրունը, կյանքը լավ ջաշ եւ գինի ունի եւ մարդիկ չգիտեն եւ չեն պատկերացնում որ այդպես բան։ Մեծ ես ուզում եմ որ մի փոքր եւս դատարկ լսենք մեր համակարգացիներին եւ որից հետո նորից կշարունակենք զրույցը։ Սովետական միության, որտեվ ավելի խելացի են, հիմիկված սերունդը, ավելի խելացի է սովետական միությունից, բայց լոդրա։ Դա աշխատասիրությամբ են մարդիկ հասնում իրանց նպատակ։ Իսկ հիմա հիասթափություն են ապրում, երիտասարդությունը հիասթափություն ապրում, ձգտումը դուրս։ Այստեղ ոչ թե գիտական պոտենցիալի խնդիր է, այլ զուտ հնարավորությունների։ Իմ կարծիքով հիմա առավել զարգացած եւ առավել արդյունավետ գաղափարներ կան, բայց իրագործելու պայմաններ չկան։ Այն որ կրթությունը ի համեմատ սովետի հիմա մի փոքր ավելի թուլացել է, այսինքն եթե ժամանակին չսովորողներ չկային, պարտադիր պայմաններ, հիմա շատ դժվար է գտնել սովորողների, այդ առումով երևի թե սովետական տարիների գիտնականներ։ Սովետական ժամանակ ստացած կրթությունը ավելի բարձր է, բայց 21-րդ դարի կրթությունը ավելի ժամանակակից է։ Մեր սերնդի գիտնականները ավելի զարգացած են, ավելի տեխնոլոգիապես հնարավորություն ունեն ուսումնասիրելու շատ բաներ, իսկ սովետական միության ժամանակ ծնվածներն ու մեծացածները այն մարդիկ, ովքեր գիտական աստիճան են ստացել հենց սովետական միությունում, այդ հնարավորությունը չեն ունեցել։ Հայաստանում հիմա հայտնագործությունները, եթե զուտ նայենք այդ տեսանկյունից, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում են ժամանակի հետ է կապված։ Եթե այն ժամանակում գիտնականները համարվել են ակտուալ կոնկրետ թեմաների շուրջ, այսօր գիտնականները համարվում են ակտուալ կոնկրետ IT ոլորտում։ Իսկ այն ժամանակ ինչ-որ մի բան բացահայտելն էր ու ինչ-որ մի հետազոտություն անելն էր։ Շանակվում է հարթակ հաղորդաշարը եւ կրկին քո մտքերից եմ ուզում մեջ բերել։ Արդյոք դուք գիտեք, որ յուրաքանչյուր հայ պոտենցիալ մաթեմատիկոս է, պոտենցիալ ինովատոր է, արդյոք դուք գիտեք, թե դուք ինչ հարուստ եք, որովհետեւ հայկական ընտանիքում եք ապրում։ Այսինքն այն, ինչ որ մեր խոսակցության ընթացքում դու անընդհատ ասացիր։ Դու հիմա մեծ հայկական ընտանիք ունես 4 երեխա։ Այո։ Ինչ նպատակներ ու ծրագրեր ունես, այ ինչպես ես պատկերացնում քո ապագան Հայաստանում։ Մենք մնում ենք եւ մենք երևի մի տարի երկու տարի հետո Երևանից դուրս ենք գնում, որտեվ Երևանից դուրս աճ չկա եւ մենք ուզում ենք այնտեղ օգնել, զարգացնել, այո։ Պարկասով մենք 4 հատ ֆանտաստիկ երեխա ունենք եւ հետո չենք կարող երեխաներ ունենալ։ Մենք 7 տարի ամուսնացած ենք առանց երեխա ունենալու։ Եվ մի օր գնացել ենք, մենք Լոնդոնում ենք, գնացել ենք մի անգլիկան եկեղեցի եւ մի հովիվ քարոզ ուներ, քարոզից հետո ասեց Ժողովուրդը զգում է, որ ասված այսօր նշում է, որ մի քանի ծույք կա ստեղ, որ փորձում են հղի դառնալ եւ չեն կարող։ Մենք ուզում ենք ձեզ համար աղոթել։ Մեզ համար աղոթել են եւ այդ օր ստացվեց եւ հիմա անընդհատ ստացվում է։ Մենք շատ զգուշ պետք է լինենք։ Մենք սկսել ենք որպես Bartels, իմ ծնվել եմ Bartels, հիմա Bartelsian եմ, իմ երեխաները Bartelsian են եւ high-end լրիվ եւ մենք մեծացնում ենք մեր երեխաները։ Եվ չեք պատրաստվում Հայաստանից հեռանալ, ամենակարևորը։ Մենք ուզում ենք նրանք ազատ են, որտեվ իմ ամենամեծ նվերից մեկն է, որ իմ ծնողները ինձ տվել, որ ես ինձ ազատվել են Ամերիկայից։ Ասեն դու քո կյանք ստեղծվես, բայց մենք սեր ենք տալիս
որ հայրենասերություն ենք դնկում մեր երեխաների մեջ, որ մենք մեծ հույս ունենք, որ համ կծառայեն եւ կմնան Հայաստան։ Մեծ անչափ հետաքրքիր էր քեզ հետ զրուցելը, շատ ուսուցողական էր եւ ես վստահ եմ, որ բոլորս կմտածենք, եթե մեթը որոշել է գալ եւ ապրել Հայաստանում, ինչու ենք մենք հեռանում մեր երկրից։ Դեռևս սովետական միությունից սկսած Հայաստանը չափազանց կարևոր է համարել կրթության դերը, ու հիմա էլ մեր երեխաները շարունակում են զարմացնել մեզ իրենց մտավոր կարողություններով ու հաջողություններով։ Հաջողակ լինելու համար պետք է մտածել նաև աշխատակիցների մասին, նրանց հաջողությունը համարել քոնը։ Այդ դեպքում նրանք էլ ձեզ կփոխհատուցեն իրենց գիտելիքներով, ավելիին ձգտելու ցանկությամբ ու ստեղծագործ մտքերով։ Ավարտվեց հարթակի հերթական թողարկումը։ Ինչպես միշտ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ կրկին ժամը 13-ին Հանրային ռադիոյի եթերում։ Ձեզ հետաքրքրող հարցերը կարող եք գրել Հասարակական կարծիքի ուսումնասիրման կենտրոնի Facebook-յան մեջին։ Եվ հիշեք, մենք կարևորում ենք յուրաքանչյուրի կարծիքը։ Կհանդիպենք։